Տեխնակունցը ով է գխավորելու ցուցակը եւ արդյոք տեխնացուների մասով արդեն քննարկումներ ընթանում են արտահերտ ընտրությունների ընթացքում։ Ես կարծում եմ Փաշինյանի դեմքով է գնալու։ Ես կարծում եմ ցուցակը գլխավորելու հետ կապված ակնհայտ է։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը մնացյալի ես արդեն նշեցի հարցին պատասխանը։ Բայց ինչու՞ հենց Նիկոլ Փաշինյանը ցիկին մարդու քննարկումը։ Ցուցակը դեռ ցուցակի մասին քննարկումներ եւ հրապարակումներ անելը դեռ վաղ է։ Պատմավորներ կարող են նշել արտահերտություններ անելու համար, քանի որ այսօր չէ։ Արմեն Խաչատրյանը աշխատանքի հայտարարեց, որ չվճարվող զինծառայողների հետ կապված նույնիսկ չգիտեն այդ գումարը, որտեղից պետք է զինծառայողների հայթայթել։ Դուք ասելով ում նկատի ունեք։ Պետությունը։ Իշխանությունը բավարար ռեսուրս ունի ֆինանսական արտահերտություններ։ Ես կարծում եմ, որ եթե կա անհրաժեշտություն արտահերտ ընտրություններ անցկացնելու վերաբերյալ, իսկ այդ առումով կարծես թե ամբողջ քաղաքական դաշտը կամ գրեթե ամբողջ քաղաքական դաշտը ունի կոնսենսուս, այդ առաջին հերթին նկատի ունեմ իհարկե խորհրդանական խմբակցություններին, պետք է ես կարծում եմ, որ կհայտարարեն, այսինքն ես այն անձը չեմ, որը պատասխանի այդ հարցին, խնդրեմ կառավարությանը։ Իսկ արտահերտ ընտրությունների օրը հնարավոր է փոխվի կախված ընտրական օրենսգրքի հետ կապված այս քննարկումներից, թե այնուամենայնիվ հունիսի 20-ը չի փոխվելու, ֆիքսված մնալու է այդ օրը։ Չեմ կարծում, որ օրվա փոփոխությունը տեղի ունենա։ Նիկոլ Փաշինյանը անփոխարինել է ձեզ։ Ես ձեր հարցին չեմ պատասխանում։ Նիկոլ Փաշինյանը վարկաբեկվել է այս ժամանակահատվածում։ Փաշինյանը շատ են վարկաբեկել, նա վարկաբեկված անձ է համարվում։ Չեք կարծում, որ նրա գլխավորությամբ ընտրությունների գնալը սխալ է, չկա որևէ մեկը, որ կարող է պարոն Փաշինյանին փոխարինել։ Օրինակ Արարատ Միրզոյան, Տիգրան Ավինյան։ Դու կան զսուսակցություն չկա։ Ես ներկայացնում եմ, խնդրում եմ վիրավորական մեկնաբանություն։ Ես խնդրում եմ վիրավորական մեկնաբանություններով հարցեր չուղղել ինձ եւ խնդրում եմ կոռեկտության սահմաններում մնալ։ Խնդրում եմ կոռեկտության սահմաններում մնալ եւ ցույց տալ, դուք ցույց չեք տալիս ես հարցերին պատասխանեմ եւ եթե այսպես շարունակի ես կդադարեցնեմ ճեպազրույցը։ Բարի եղեք կոռեկտության սահմաններում մնալ։ Դադարեցնում ենք ճեպազրույցը, շնորհակալություն։